Պատմություն այն մասին, թե ինչու եւ ինչպես մարտի 8-ը դարձավ կանանց միջազգային օր եւ հասավ Հայաստան։ Ինչու պետք է կանայք շահագործվեին, աշխատեին օրական մինչև 12 ժամ եւ չունենային նույնիսկ ձայնի իրավունք։ Այս հարցը հատկապես հնչում էր 19-րդ դարավերջին, իսկ սրվեց 20-րդ դարի սկզբին։ Գերմանացի սոցիալիստ Կլարա Ցետկինը ճանաչված է իբրև կանանց իրավունքների համար պայքարի առաջամարտիկ։ Գուցե քչերը գիտեն, որ Կլարա Ցետկինը հայտնի ելույթում կոչ է արել հետևել ամերիկացի քույրերի օրինակին եւ ունենալ հատուկ օր նվիրված կանանց իրավունքներին։ Իսկ ինչ էին անում ամերիկացի սոցիալիստ կանայք։ Դեռևս 1908 թվականին Չիկագոյում կայացած միջոցառմանը նրանք բարձրաձայնել էին կանանց շահագործման, իրավահավասարության, ձայնի իրավունքի մասին եւ առաջարկել փետրվարի վերջին կիրակին նշել որպես կանանց օր։ Նույն տարում ամերիկացի աշխատավոր կանայք կյանքի եւ աշխատանքային պայմանների բարելավման պահանջով միացան շարժմանը։ 1909 թվականին նյույորքցի բլուզներ արտադրող կանայք արեցին ամենաերկար գործադուլը՝ մոտ 4 ամիս։ Ամեն ինչ ավելի սաստկացավ 1911 թվականի մարտին Նյույորքի տեքստիլ ֆաբրիկայում բռնկված հրդեհից հետո, որին զոհ գնացին 500 աշխատակցուհիներից 147-ը, հիմնականում հրեա եւ իտալացի միգրանտներ, որոնք աշխատում էին օրական մինչև 12 ժամ չոթափողվող տարածքում ու որպեսզի աշխատանքը չընդհատվեր, նրանց վրա դուռը կողպում էին։ Կանանց ուղարկավորության օրը Նյույորքում բողոքի ցույց արեց 12,000 կին։ Եվրոպական երկրներում նույնպես կենտրոնացած էին կանանց ընտրելու իրավունքի վրա։ 1911 թվականի մարտի 19-ին գերմանացի կանայք նշեցին կանանց միջազգային օրը։ Շվեդները այն նշեցին մայիսի 1-ին։ Մյուսները նշում էին տարբեր օրերի։ Այս ալիքը հասավ նաև ցարական Ռուսաստան, որտեղ 1913 թվականին ձայնի իրավունքի համար Պետրոգրադում սկսված միտինգի կազմակերպիչները ձերբակալվեցին։ Եվ միայն 1917 թվականին նոր տոմարով մարտի 8-ին տեքստիլ արդյունաբերության 9000 աշխատավորուհիների գործադուլը հասավ նպատակին։ Նրանց հաց եւ խաղաղություն նշանաբանով քաղաքական ակցիայից 4 օր անց ռուսական փետրվարյան հեղափոխությունը հաղթեց։ 1921 թվականի կոմունիստ կանանց միջազգային կոնֆերանսում առաջարկվեց ռուս կանանց նախաձեռնության պատվին մարտի 8-ը պաշտոնապես սահմանել կանանց միջազգային օր։ Արդեն 1922 թվականին այն սկսեց պաշտոնապես նշվել։ Սովետական Հայաստանում նույնպես տոնը նշվում էր 1922 թվականից եւ բացառապես նվիրված էր բանվորուհու միջազգային կոմունիստական օրվան, այսինքն այն կանանց, որոնք դուրս էին եկել խոհանոցային ստրկությունից եւ մասնակցում էին երկրի կյանքին։ Խորհրդային առաջին 3 տասնամյակում կանանց միջազգային օրը հեղափոխական պայքարի եւ զանգվածային կուսակցականացման համատեքստ ուներ։ Ահա ուղերձը. Հայաստանի աշխատավորուհի, մտիր մեծերի դպրոցը, վերացրու քո միջից անգրագիտությունը, ուժեղացրու քաղաքի եւ գյուղի կապը, մտիր Լենինի կուսակցության մեջ։ ԽՍՀՄ վարում էր պետական ֆեմինիզմի քաղաքականություն, որն իր հերթին բխում էր ինդուստրացման եւ համընդհանուր կոլեկտիվացման քաղաքականությունից։ Կուսակցական ժողովներում հատուկ խրախուսվում ու պարգևատրվում էին գիտության, ծանր ու թեթև արդյունաբերության, գյուղատնտեսության մեջ ներգրավված կանայք։ Զուգահեռ տեղի էր ունենում կենցաղի հեղափոխություն, կնոջը տնային աշխատանքից ազատագրելու համար։ Հայաստանի ազգային արխիվում պահվող այս փաստաթղթում 1928-ից 29 թվականների մարտի 8-ի առթիվ ձեռնարկվելիք միջոցառումներն են կանանց պաշտպանելու, արդյունաբերության մեջ լայնորեն ներգրավելու եւ տարբեր արտոնություններ շնորհելու մասին։ Կոմկուսի կենտկոմի կինբաժնի օրգան Հայաստանի աշխատավորուհին հիշեցնում է ստալինյան սահմանադրությունը, որտեղ ամրագրված են կանանց իրավունքները։ Իսկ հետո անվերջ պատմում է ցերեկույթների մասին, ուր գալիս են ժպիտը դեմքներին մետաքսյա գույնզգույն հագուստներով կանայք, համերգ ուզեկություններ լսելու, նաև ելույթ ունենալու խորհրդային կյանքում իրենց ահռելի ներդրման մասին։ Բազմամարդ միտինգ, որի ժամանակ գեղչկուհին պատռում եւ դեն է նետում չարսավը եւ ասում. «Կորչի հին կենցաղը, որը մեզ պահել է խավարի մեջ»։ Մանեսում 45 մանուկների կարմիր կնունք, կանանց քեֆ, 2 պիես, որ խաղացել են պատգամավորուհիները, մեղրիում ցերեկույթ, հանդիսավոր նիստ եւ նվագածություն,
Լեհաստանում 180,000 հոգանոց գործադուլ, Չինաստանում հանդիսավոր երթ։ Ահա այսպիսի մարտիության խայտաբղետ միջոցառումներ է նկարագրում ամսագիրը։ Պատերազմի տարիներին մարտի 8-ը ԽՍՀՄ-ում սահուն դարձավ ֆաշիզմի դեմ պայքարի խորհրդանիշ։ Կանայք հակաֆաշիստական պայքարի առաջին գծում էին, ռազմաճակատում, գործարաններում էլ փոխարինում էին տղամարդկանց։ Իսկ պատերազմի ավարտին հայտնվեց հերոսուհի մայրը։ Խնդիրը պատերազմում կորցրած բնակչության թիվը համալրելն էր, ծնելիությունը խթանելով։ Հայտնվեցին մայրություն փառաբանող մարտիության բացիկներ՝ ծաղիկներով, երեխաներով, խաղաղության աղավնիներով։ Իդեպ առանձին թեմա դարձավ այդ տարիներին տարբեր երկրներից Հայաստան հայրենադարձվող կանանց սովետահայ իրականությանը ինտեգրելու հարցը։ Նրանք հարազատ երկրում վայելում էին ստալինյան սահմանադրությամբ շնորհված իրավունքները։ Երևանի Մետաքսի կոմբինատում ինժեներ եւ լաբորատորիայի տեխնիկ կանայք դիտում են ացետատային գործվածքի նոր նմուշները։ 1965 թվականն է։ ԽՍՀՄ տարածքում մարտի 8-ը հայտարարվեց ոչ աշխատանքային օր։ Հանդիսավոր նիստերը պակասեցին, բացվեցին ազգային թեմաներ։ Ամսագրի նոր էջը կանանց համար կանանց մասին պատմելու է սփյուռքի եւ սփյուռքահայ կանանց կյանքի ու գործունեության մասին։ Այս համարում բազմաթիվ հիշեցումներ կան պապենական հողերի, դարավոր հայրենիքից բռնի քշված հայ ժողովրդի, սփյուռքահայ ստեղծագործողների մասին։ Կանանց իրավունքների մասին հիշեցնում է միայն այս վիճակագրությունը։ Հայաստանի Գերագույն Սովետում 96 կին դեպուտատ կա, գիտնականների 1/3-ը կին է, առողջապահության աշխատողների 70%-ը կանայք են, 69 կին սոցիալիստական աշխատանքի հերոս է եւ այլն։ 70-ականներին մարտի 8-ը այլ երանգ ստացավ եւ սկսեց նշվել ընտանիքներում, որտեղ կանայք պետք է հանգստանային, մեծարվեին ու նվերներ ստանային, իսկ տղամարդիկ անեին տնային բոլոր գործերը։ Այս միտումը շարունակվեց հետագա տարիներին էլ, ավելի շատ շեշտադրելով կնոջ դերն իբրև մայր, հոգսաշատ, բայց հոգատար։ Հայտնվեցին նորաձև սանրվածքներ, խոհանոցային բաղադրատոմսեր։ Իդեպ 1975 թվականը ՄԱԿ-ը հռչակեց կանանց տարի, որպեսզի ուշադրություն հրավիրի կանանց նկատմամբ խտրականության վրա եւ անդամ պետություններին առաջարկեց նշել միջազգային օրը։ Արդեն 80-ականներից տոնը Հայաստանում ապաքաղաքականացվեց։ Սկսվեցին խոսակցություններ կանանց եւ տղամարդկանց բնությունից ունեցած տարբերությունների, կնոջ նրբության, անթույլատրելի ծանրաբեռնվածության մասին։ Արի աշխատավարձով մոր շնորհավորիր, կնոջդ գոհացրու, դուստիկիդ սիրտը շահիր, տադիկիդ մի նեղացրու, դեր հիմնարկի կանանց էլ ուշադրության արժանացրու։ Այ քեզ ունայնություն։ Բացի երգեր, բանաստեղծություններից, խորհրդային Հայաստանում Ռուսաստանի օրինակով կանայք ստանում էին ծաղկե փնջեր, օծանելիք, աշխատանքային կոլեկտիվներում լինում էին խնջույքներ։ Դուք սիրո կարոտի անմոռաց վկաներ Ղարաբաղյան շարժման տարիներին կանանց իրավունքների թեման չէր շոշափվում, գլխավոր թեման պատերազմն էր։ Անկախ Հայաստանն ազգային կրոնական զարթոնք էր ապրում, հրաժարվում խորհրդային անցյալից։ Մարտի 8-ը հանվեց տոնացույցից։ 1994 թվականին Հայաստանի Գերագույն խորհրդի որոշմամբ տոնացույց մտավ ապրիլի 7-ը, եկեղեցական օրացույցով Աստվածածնի ավետման տոնը, որի աշխարհիկ ընկալումը մայրությունն էր։
Սակայն կրթական հաստատություններում, աշխատանքային կոլեկտիվներում, ընտանիքներում մարդիկ շարունակում էին նշել մարտի 8-ը ու նվերներ փոխանակել։ 1996 թվականից պարբերաբար կոչեր կան վերականգնել մարտի 8-ը, քանի որ այն ամենակենսունակն է եւ չմոռացվածը։ Անգամ օրենքը չեղարկող падգամավորներն էին շնորհավորում կանանց մարտի 8-ին։ Եվ 2000 թվականին արդեն օրենքով վերականգնվեց մարտի 8-ը։ Թեև 2 տոնն էլ սահմանվել էին ոչ աշխատանքային օրեր, ոչ աշխատանքային մնաց միայն մարտի 8-ը։ Այսօր ձեր տոնն է, շնորհավոր։ Ոչ ֆորմալ առումով սկսեց նշվել կանանց միամսյակ մինչև ապրիլի 7-ը։ Իսկ շնորհավորանքներում, այդ թվում բարձրաստիճան պաշտոնյաների, միայն սերն էր, ընտանեկան ջերմությունը, կանացիությունը, ծաղիկներն ու գարնանային բարձր տրամադրությունը։ Շնորհավորում ենք բոլոր մայրերին, չմոռանաք նշել, որ տղամարդիկ էլ այսօր առավել բարեհաճ են դառնում։ Հայաստանում 1990-ականների վերջին եւ 2000-ականների սկզբին ակտիվացան կանանց իրավունքների հարցերով զբաղվող հասարակական կազմակերպությունները։ Հայաստանյան քաղաքասարակությունը յուրաքանչյուր մարտի 8-ը առիթ էր դարձնում պաստառներով փողոց դուրս գալու եւ սոցիալական նորմերի փոփոխություն պահանջելու համար։ Ի վերջո, հետխորհրդային Հայաստանում կանայք բազմաթիվ խնդիրներ ունեին։ Գրեթե դուրս էին մղվել քաղաքական կյանքից։ Տղամարդկանց համեմատ ցածր աշխատավարձ էին ստանում։ Սելեկտիվ աբորտների պատճառով չծնված աղջիկների թիվը մտահոգիչ էր դառնում։ Շարունակվում էին կանանց նկատմամբ բռնությունները, ավելանում էին կնասպանության դեպքերը։ Շիրակի մարզում ապրող կնոջը իրենց խոհանոցում ծեծել եւ խեղդամահ է արել ամուսինը։ Կանայք բարձրաձայնում էին քաղաքական կյանքում ներգրավվելու, մասնակցայնության, աշխատանքային իրավունքների, տնտեսական հզորացման, ընտանեկան բռնության մասին։ Հայաստանում այսօր էլ կա տոնի վերաիմաստավորման անհրաժեշտությունը, որ մարտի 8-ը նվերներ ստանալու օր չէ, այլ իրավունքի համար պայքարի։ Մարտի 8-ի ձևի ու բովանդակության խզվածքը հուշում է. մարտի 8-ը հավերժ պայքար է, զգոնության մարտահրավեր, ձևի մեջ բովանդակությունը չկորցնելու համար։